Բարի օր, սիրելի բարեկամներ։ Ես Վահե Դոխոյանն եմ, Վանաձորի ավականու անդամ։ Վերջերս ինձ մի դրվագ ուղարկեցին Լոռու մարզպետի հարցազրույցից, որտեղ նա խոսում է սպասվելիք ավականու արտահերթ նիստի եւ մեղադրում էր Վանաձորի ավականու անդամներին, խոսում էր շանտաժի լեզվով, որ եթե Վանաձորի ավականու անդամները սպասվելիք արտահերթ նիստին չմասնակցեն, ուրեմն չեն սիրում իրենց քաղաքը, մեծ ներդրումներ է սպասվում եւ այլն եւ այլն։ Չեմ ուզում ուղիղ պատասխանել Լոռու մարզպետին, բայց ուզում եմ միասին փոքր պատմական էքսկուրս անցնել։ Այս իշխանությունները 4 տարի առաջ, երբ Վանաձորցին ընտրեց մեծամասնությամբ ընտրեց այն դաշինքին, որը կարող էր ձևավորել իշխանություն քաղաքային, նրա ղեկավարին Մամիկոն Ասլանյանին շինց ու գործով տարան բանտ եւ գրեթե 3 տարի անիմաստ պահեցին բանտում։ Սրանից հետո անցան բոլոր դատական պրոցեսները, բոլոր արգելանքները, տարբեր քաղաքական ուժեր կուլիսներում եւ ուղիղ ծառայեցին իշխանություններին։ Սա էլ անցավ։ Եվ այս պահին չկա ոչ մի խանգարող հանգամանք, որ օրվա իշխանությունները գումարեն օրինական համայնքի ավականու նիստ։ Եվ այս պրոցեսը շրջանցելով, օրվա իշխանությունները փորձում են շանտաժի լեզվով պարտադրել ավականու անդամներին, որ մասնակցեն ապօրինի նիստերին եւ կայացնեն այնպիսի որոշումներ, որի համար հետագայում լինելու են բազմաթիվ խնդիրներ։ Սիրելի համաքաղաքացիներ, ես ձեզ ասում եմ, այո, Վանաձորի ցանկացած ավականու անդամ վստահ եմ, որ սիրում է իր քաղաքը եւ համաքաղաքացուն։ Մենք սա ապացուցել ենք տարբեր փուլերում եւ մեր գործունեությամբ եւ ձեր խնդիրներով զբաղվելով։ Քաղաքը եւ Վանաձորցուն սիրել եւ չսիրելը պայմանավորված չի լինելու այս նիստին մասնակցել-չմասնակցելով։ Ես հիմա օգտվելով առիթից կոչ եմ անում բոլոր պատկան մարմիններին։ Չկա որևիցե խանգարող հանգամանք։ Դրեք Անդրանիկ նիստը, 4 տարի սպասված Անդրանիկ նիստը, ավականու հերթական եւ օրինական նիստը։ Եվ այդ ժամանակ, երբ տարբեր խմբակցություններ կամ ավականու անդամներ կմասնակցեն, թե չեն մասնակցի այդ նիստին, դրանից հետո նոր ձեզ իրավունք վերապահեք տալ գնահատականներ։ Իսկ հիմա ասում եմ ձեզ, գնդակը ձեր դաշտում է, հարգելի իշխանության անդամներ, եւ հերթը եկել է սպասված նիստին։ Եվ սրանով դուք պետք է հարգեք եւ ավականու անդամներին, եւ վանաձորցիներին։